Oriflame, ընկերություն ձեզ համար։ Ինքներդ որոշեք ձեր եկամտի չափը և կենսակերպը։ Շատ հեշտ է վաստակել Oriflame-ի հետ։ Օգտագործելով Շվեդիայում արտադրված կոսմետիկ միջոցները և wellness ապրանքատեսակները, ծանոթացեք դրանց որակին և բազմազանությանը, իսկ որպես խորհրդատու, գնեք դրանք խորհրդատուի զեղչով։ Բացի հրաշալի արտադրանքից, Oriflame առաջարկում է անսահմանափակ վաստակելու հնարավորություն։ Կա վաստակելու երկու տարբերակ՝ վաճառել Oriflame-ի արտադրանքը և հրավիրել ծանոթներին Oriflame անելու նույնը։ Պարզապես ցույց տվեք կատալոգը ձեր ծանոթներին ու առաջարկեք նրանց կատարել պատվերներ։ Սա գնումներ կատարելու հեշտ, անհատական և հարմար տարբերակ է։ Յուրաքանչյուր պատվերի հետ կարող եք ունենալ մինչև 22% եկամուտ։ Սա մենք կոչում ենք անհապաղ շահույթ։ Վաճառքներ անելով կարելի է նաև վաստակել ծավալային զեղչ։ Յուրաքանչյուր ապրանքատեսակ ունի բոնուսային միավոր։ Որքան շատ են վաճառված ապրանքատեսակները, այնքան շատ են բոնուսային միավորները։ Հետևաբար մեծ է նաև ծավալային զեղչը։ Oriflame-ի բիզնես հնարավորությունները կհետաքրքրեն շատերին, ձեր հաճախորդներին, ընկերներին և շատ ուրիշների, ովքեր ցանկանում են ստանալ լրացուցիչ եկամուտ կամ սկսել սեփական բիզնեսը։ Երբ Oriflame-ը հրավիրում այլ մարդկանց և նրանք սկսում են սեփական բիզնեսը, ձեր եկամուտները սկսում են աճել ըստ Oriflame-ի հաջողության ծրագրի։ Դուք առաջնորդում եք մյուսներին, ձեր թիմը մեծանում է, ավելանում է նաև ձեր եկամուտը, ծավալային զեղչի և ձեր թիմից ստացված բոնուսների հաշվին։ Ձեր բիզնեսի աճին զուգահեռ ձեր կոչումները բարձրանում են, ձեր հնարավորություններն անսահմանափակ են, դուք կարող եք ստանալ եկամուտ, ունենալ շքեղ մեքենա և վայելել հրաշալի ճամփորդություններ Oriflame-ի թիմի հետ։ Շնորհավորում եմ։ Հաջողություն։ Oriflame-ի հետ ստեղծեք եվրոպական կենսակերպը, որին արժանի եք, և ստացեք հնարավորություն վաստակելու 25,000 ԱՄՆ դոլար և ավելին։ Ամեն ինչ շատ պարզ է։ Նախ միացեք Oriflame-ին և սկսեք ցույց տալ կատալոգներն ու ընդունել պատվերներ։ Ստացեք անհապաղ շահույթ վաճառելով Oriflame-ի արտադրանքը։ Ստացեք ծավալային զեղչ և այլ բոնուսներ, օգնելով մյուսներին սկսել բիզնես Oriflame-ի հետ։ Ձեր խմբի վաճառքների ծավալին համապատասխան դուք կարող եք ստանալ նաև հավելյալ եկամուտ և անմոռանալի ճամփորդության հնարավորություն։ Արեք այս ամենը և միաժամանակ ունեցեք հրաշալի տեսք, վաստակեք և վայելեք։ Մի սպասեք վաղվան, սկսեք այսօր և ապրեք ձեր երազած կյանքով։